Մենք շարունակում ենք Բարի լույս հայերը Փանարմենյանի եթերում ծրագրի այս հատվածում արդեն ողջունելով մեր այսօրվա հյուրին։ Ինձ հետ տաղավարում այսօր Փանարմենյան հեռուստաալիքի գլխավոր պրոդյուսեր, հաղորդավար Արա Ղազարյանն է։ Բարի առավոտ Արա, շնորհակալություն առավոտը մեզ հետ սկսելու համար։ Ողջույն, ողջույն։ Ուրախ ենք քեզ տեսնել մեր տաղավարում եւ այսօր միասին խոսելու ենք Բացարա հեռուստանախագծի նոր եթերաշրջանի մասին։ Եվ նոր եթերների, որոնք արդեն քննարկում են այս ընթացքում տեղի ունեցող հասարակական, քաղաքական բոլոր շարժումներն ու իրադարձությունները։ Շաբաթներ շարունակ մենք հետևում ենք նոր տարբերակով բացարային, հիմնականում նաև հեռավար տարբերակով։ Նախ տեխնիկական հատվածի վերաբերյալ, արդյոք հեշտ է զրուցակցի զարկերակը, այսպես գտնել հեռավար տարբերակով զրույցի ընթացքում։ Բարի լույս, այսօր մարտի 8-ն է, շնորհավոր ենք բոլոր մեր քույրերին, մայրերին, աղջիկներին, ովքեր դիտում են մեր հարցազրույցը, շատ գեղեցիկ Գարնան Գալուստը ավետող տոն է, շատերի մոտ կենցաղից դուրս մղված, բայց հուսով եմ համենայնդեպս հայաստանյան հատվածը հիշում է մայիսի 8-ի մասին եւ հաստատ չեն մոռանա այսօր հեռուստադիտողները ծաղիկներ տանեն տուն։ Իսկ ինչ վերաբերում է նոր եթերաշրջանին, բացարայի, միանգամից ասեմ, որ ես այնքան էլ չեմ սիրում հեռավար կապով հարցազրույցների ֆորմատը, դա մտավ մեր մասնագիտական կյանք, դու ինքը չտավ հիշում ես, թե երբ դա տեղի ունեցավ, երբ դուրը թակեց մարդկության դուրը թակեց COVID-19 եւ ես եւ դու հեռուստաստուդիայում ահով վախով սարսափով գալիս էինք դիմակներով, պահպանելով անվտանգության բոլոր կանոնները, գալիս էինք, նստում էինք եւ բնականաբար ամենատարբեր հյուրերի հետ սկսում էինք շփվել այստեղից հեռավար կապով։ Այդ օրերին դա մտավ պրակտիկա, սակայն իհարկե հարցազրույցի ժանրում բացարայի նման այդ ֆորմատում ուրեմն հաղորդման ժամանակ այնքան էլ ցանկալի ձև չի, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանում ներկայիս ներքաղաքական կյանքը շատ բուռն է եւ հիմնական իմ համար ցանկալի հյուրերը այս պահին գտնվում են Երևանում, Հայաստանում, ես իհարկե այս դեպքում էլի ստիպված եմ դիմել հեռավար կապի այդ միջոցին եւ հյուրերի հետ կապ հաստատել եւ զրուցել կապի այդ ձևով։ Իհարկե զարկերակը զգալ դժվար է, իհարկե միջամտելը դժվար է, իհարկե կա դիլեյի պահ եւ իհարկե շատ ավելի դժվար է անընդհատ այսպես պահի տակ կանգնացնել զրուցակցին, միանգամից ստոպ տալ եւ հունը փոխել զրույցի, սակայն ունենք այնինչ ունենք եւ պետք է սովորենք նաեւ այս ձևին, այս ձևաչափին եւս։ Արա հետևելով հյուրերի ցանկին եւ քո Facebook-յան էջում եւ իհարկե նաեւ մասնակցելով քննարկումներին Phanarmenian.tv կայքում, հետևելով նաեւ Phanarmenian Instagram-յան էջին, մենք հասկանում ենք, որ դու փորձում ես հետադարձ կապ պահպանել քո հեռուստադիտողի, հեռուստալսարանի հետ, նրանց հետ քննարկելով հավանական հյուրերի տարբերակները, արդյոք քո որպես մասնագետ տեսակետները հաճախ են համընկնում լսարանի ցանկությունների հետ եւ նաեւ երրորդ կողմը այն մարդկանց, ովքեր պատրաստ են անկեղծանալ քեզ հետ զրույցում, արդյոք այդ երրակողմ կապը ստացվում է արտադրող, սպառող եւ զրուցակից ստացվում է եւ իմ համար շատ լավ հաճելի պահ էր, երբ ես հրապարակեցի ցանկալի իմ համար ամենատեպս ցանկալի հյուրերի տասնյակը եւ խնդրեցի իմ հետևորդներին, ընկերներին վիրտուալ տիրույթում շարունակել այդ ցանկը կամ հայտնել անհամաձայնություն։ Նրանք բնականաբար հիմնականում համաձայն էին այդ տասնյակում նշված անունների հետ ու իմ համար ի զարմանս ինձ նշեցին բազմաթիվ այնպիսի անուններ, ում հետ կապված ամենատեպս ես չէի կարծում, որ կա այդքան մեծ հետաքրքրություն։ Ես իհարկե կհետևեմ նրանց խորհրդին, նաև իմ կողմից ասեմ, որ ես հրավերք եմ ուղարկել ամենատարբեր քաղաքական գործիչների, այդ թվում նաև կառավարող
իշխող ուրեմն ուժերին եւս, որոնցից մի քանիսի հետ ունեցել եմ առիթ նախկինում հարցազրույցներ անցկացնելու, նրանք եղել են իմ ամենատարբեր ծրագրերի հյուրը, նրանցից ոմանց ես ճանաչում եմ նաեւ անձնական կյանքում, ուղարկել եմ հրավերքներ, սակայն առ այսօր նրանցից չկա որևէ արձագանք, հուսամ կարձագանքեն եւ այդ դեպքում միայն բացարան չի լինի միաբևեռ, որովհետև ես հիմա անընդհատ հրավիրում եմ այն մարդկանց, ովքեր կարծես թե բարիկադի էս կողմում են, բայց ես որպես լրագրող, որպես մարդ շատ ցանկանում եմ եւ ուզում եմ, որ բացարա հաղորդումը նաեւ ներկայացնի այլ տեսակետ, այլ կարծիք եւ նորից եմ կրկնում, սպասում եմ նրանց համաձայնությանը, այնպես որ սիրելի քաղաքագործիչներ, ձայն հանեք, մենք սպասում ենք, ես սպասում եմ, պես չի Լոս Անջելես գալ, պես չի բյուջետային միջոցներ վատնել, կա հեռավար կապը, որի մասին արդեն մայրը տեղեկացրեց, որով մենք աշխատում ենք, այնպես որ կարող ենք նաև մեր բացարայի եթերները տրամադրել նաև ձեզ։ Շատ ցանկանում եմ, որպեսզի դուք տաք ձեր համաձայնությունը, ես պատրաստ եմ օրվա յուրաքանչյուր ժամին։ Արա լրագրողի կյանքում գալիս է մի փուլ, երբ նրա հեղինակությունը այնքան բարձր է եւ ոլորտում նրա ունեցած ազդեցությունը այնքան մեծ, որ նրան պարզապես դժվար է մերժելը զրույցի համար։ Սակայն երբ այդ զրույցները սուր են եւ ոչ շահեկան լույսի ներքո են երբեմն ներկայացնում զրուցակցին, թեև արդարացիորեն, նաեւ այստեղ կարևոր հանգամանք է դա նշել, նրանք սկսում են խուսանավել, համաձայնել չեն կարող, որովհետև կհայտնվեն ոչ շահեկան լույսի ներքո, չհամաձայնելու ռիսկ չունեն եւ արանքում մնում է միայն խուսանավելու տարբերակը, ինչն էլ դիմացի կողմին գեղեցիկ մերժում են, Այո, գեղեցիկ մերժելը երբեմն բոլորիս համար պարզ է դառնում, թե ինչպես է դա տեղի ունենում եւ ինչ են ուզում ասել այդ գեղեցիկ խոսքերով, բայց ամեն դեպքում արդյոք քեզ մոտ որպես լրագրող մնում է քո ֆայլերում, այսպես ասած, այդ հիշողությունը, որ քեզ հրաժարվել են կամ խուսանավել են քեզ հետ զրույցից։ Չի ասի, որ մնում է, ես էլի փորձ եմ անում։ Հիմա օրինակ կոնկրետ օրինակով, հա, ես վերջերս առաջարկեցի Լիլիթ Մակունցին, նա ասաց, որ չունի ժամանակ, շատ գեղեցիկ կերպով, շատ ավելի քան գեղեցիկ կերպով մերժեց առաջարկս, բայց բնականաբար ես հասկացա, որ ոչ այնքան խնդիրն է, ժամանակն է խնդիր, որքան չկա ցանկություն։ Ես իհարկե էլի կդիմեմ եւ իմ համար բնավ, այսպես ինչ որ պատվի խնդիր չի, որ մեկ անգամ կամ երկու անգամ իմ առաջարկը մերժել են։ Ես նորից եմ կրկնում, կա հաղորդում, կա ձևաչափ, կա զրուցելու, խոսելու ցանկություն, կա ֆորմատ եւ այդ ֆորմատում իրենց տեղը ունեն յուրաքանչյուր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ, քաղաքացիներ եւ հենց բացարան դրանով է հետաքրքիր ըստիս հետաքրքիր, որովհետև այնտեղ մենք պետք է լսենք եւ կարող ենք լսել տարակարծություն, որը ես իհարկե գնահատում եմ եւ հարգում եմ։ Իհարկե ես անընդհատ փորձում եմ իմ կարծիքը բերել առաջին պլան, երբեմն ինձ մեղադրում են, որ ես պարտադրում եմ իմ կարծիքն ու տեսակետը, որի հետ ես այնքան էլ համաձայն չեմ։ Ես ուղղակի ունեմ ողնաշար, որը թեքելն ու կոտրելը զրույցի ընթացքում ամենայն դեպս շատ դժվար է, կարծում եմ յուրաքանչյուր զրուցակցի համար, համենայն դեպս ես սպասում եմ հետաքրքիր բացահայտումների, հետաքրքիր հյուրերի, ինչը անում ես դու վստահ եմ, ինչը անում է յուրաքանչյուր լրագրող, որովհետև առանց հետաքրքիր հյուրի հաղորդումը մենախոսություն է դառնում։ Մենք այսօր առերեսվում ենք մի ճշմարտության, երբ հանրային այսպես ազդեցության պատճառով հանրային մարդիկ կուլ չգնալով ատելության այդ հոսանքներին, պարզապես գերադասում են չխոսել։ Ինչը եւս իհարկե ճիշտ չէ, ըստ տարբեր դիտարկումների, որովհետև նախ մենք մարդու այսպես կարծիքի եւ խոսքի սահմանափակման ականատես ենք լինում, երկրորդ հերթին մենք պարզապես լճացման ենք ականատես լինում ոլորտում եւ երրորդ հերթին հակառակ բևեռը, որը փաստորեն առաջ մղվելով է զբաղված այդ պահին, գրավում է կարծիքների շուկան, այսպես ասած։ Բայց մյուս կողմից նաև հասկանալի է հանրային մարդկանց տեսակետը, որովհետև ի վերջո նրանք մազոխիստ չեն, որպեսզի գնան դեպի կրակը եւ ստանան ատելությանը տալիքները։ Արդյունքում անհասկանալի մի բան է տեղի ունենում, այ որն է քո դիրքորոշումը
այս անհարմար իրավիճակում։ Այստեղ կա շատ խորը խնդիր եւ առանձին 1-2 րոպեում տալ ինչ որ գնահատականներ կամ վերլուծություններ եւ դեղատոմս առաջարկելը շատ դժվար եւ անշնորհակալ աշխատանք կլինի։ Ուղղակի հարցը կայանում է նրանում, թե ովքեր են կարծիքներ բարձրաձայնողները։ Երբ ժամանակին 88-89-90 թվականներին կարծիք բարձրաձայնողը Սիլվա Կապուտիկյանն էր հրապարակում կամ տեղի ունեցող իրադարձությունների մասին, դա լրիվ այլ կերպ էր դիտվում։ Այնտեղ մենք վստահ էինք, որ հնչում է մտավորականի խոսք, մեծ հայի խոսք։ Այսօր իհարկե շատ դժվար է լսել խոսք, որովհետև կա նաև մշակույթի գործիչների ճակերտավոր, հանրային մարդկանց շրջանում ինտելեկտի խնդիր, նայած թե ինչին են արձագանքում, նայած ոնց են արձագանքում, նայած ինչ չափաբաժնով են կարողանում ճիշտ դրսևորել իրենց տեսակետն ու կարծիքը, այստեղ լիքը շերտեր կա, որ դրանով իսկ երբեմն վնասում են իրենց ու նայելով այդ իրավիճակին բանական խելացի մտավորականները քաշվում են երկրորդ պլան եւ հետո արի չմոռանանք նաեւ մի շատ կարեւոր պահ եւս ինտելեկտուալ մարդիկ հիմնականում համեստ են լինում դրանով է պատճառաբանում նաեւ երևի թե ժեխի ակտիվությունը եւ այսպես կոչված ժեխի ակտիվությունը եւ ինտելեկտուալ մարդկանց ավելի լուր կեցվածքը Բարելույս հայրը շարունակվում է, այսօր մենք զրուցում ենք Արա Ղազարյանի հետ, քննարկման թեման բացառային նոր եթերաշրջանն է եւ առասարակ իհարկե այն բոլոր տրամադրությունները, որ այսօր տիրում են եւ մեդիայում եւ սոցիալական կայքերում։ Կարճատև դադարից անմիջապես հետո մենք շարունակենք եթերը մնացեք Բարելույս հայրի հետ։ Մենք շարունակում ենք Բարելույս հայրը Փանարմենյանի եթերում ու շարունակաբար զրուցում պրոդյուսեր հեռուստաանհատ Արա Ղազարյանի հետ։ Արա, մենք ժամանակին իհարկե կամ տեսել ենք, կամ կարդացել ենք, կամ լսել ենք գրաքննության մասին։ Դա իհարկե արատավոր երևույթ էր համարվում գրաքննության չեղարկումից անմիջապես հետո խոսքի ազատության, սահմանափակման այդ խնդիրների մասին կարդալով կամ տեղեկանալով հասկանում ենք, որ իրականում իհարկե այն ժամանակ չափազանց դժվար է եղել տարակարծության դրսևորումների համար, առհասարակ իհարկե տարբերվելու համար կամ պարզապես պարզ մարդկային նորմալ բնականon մի երևույթի համար կարծիքը արտահայտելու։ Այսօր միանգամայն այլ այսպես բնագավառ ենք տեսնում բարձի թողության եւ անարխիայի, երբ յուրաքանչյուր Facebook-յան օգտատեր կարող է վայրահաչել եւ այդ առումով ստեղծել իր շուրջ հանրային հետաքրքրություն կամ համախոհներ հավաքել։ Ինչը մի կողմից նորմալ է, որովհետեւ դա բնականon է եւ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի դրա։ Մյուս կողմից, քանի որ լսարանը եւ սպառողները չեն կարողանում կարծիքը լուրից տարանջատել, հեղինակային այսպես խոսքի տիրապետող մարդկանց չտարբերել վայրահաչողներից կամ այդ իրավունքը չվաստակած մարդկանց չտարբերել պարզապես օգտատերերից առաջանում է հավասարության նժար այդ ամենի միջև, ինչը եւս մեծ խնդիր է։ Այնպես ըստ քեզ գտնել ոսկե միջինը գրաքննության եւ ոչ գրաքննության միջև։ Քո հարցում հարցը բազմաշերտ էր եւ քո հարցում յուրաքանչյուր շերտին առանձին դու չզգալով տվեցիր պատասխաններ, որոնց հետ ես իհարկե համամիտ եմ։ Դու ինքնաբերաբար ենթագիտակցաբար լինելով լրագրող տվեցիր այդ հարցերից որոշների պատասխանները եւ հենց այդպես էլ կա հաճախ մանիպուլացվում է հասարակությունը հաճախ կիսագրագետ լինելու ֆակտորը աշխատում է եւ ճիշտ աշխատացնում են այն մարդիկ ովքեր զբաղված են մանիպուլյացիաներով հաճախ այդ գրաքննություն ասածը շատ սխալ է մեկնաբանվել եւ սխալ է ներկայացվել։ Մենք ապրում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ կողքի մի քանի փողոց այն կողմ հեռուստաստուդիաներ են ամերիկյան հեղինակավոր, որտեղ կա գրաքննություն։ Իսկ ով է ասել, որ չկա գրաքննություն դեմոկրատական այսպես դեմոկրատիայի բաստիոն Միացյալ Նահանգներում յուրաքանչյուր պարբերականում, յուրաքանչյուր թերթում, յուրաքանչյուր ամսագրում, յուրաքանչյուր հեղինակավոր
հարկավոր հեռուստահաղորդման խմբագրականում կան եւ պետք է լինեն գրաքննություն եւ մարդիկ, ովքեր հետեւում են ռազմավարությանը տվյալ լրատվամիջոցի, չէ՞։ Երբ չկա գրաքննություն, կա բնականաբար անարխիա։ Ուղղակի այստեղ մենք պետք է կարողանանք տարանջատել ոսկե միջինը, չափի զգացողությունը։ Եթե կա ներքին կուլտուրա լրագրողի մոտ, բնականաբար նա ինքը արդեն զգում է այդ գրաքննությունը, որտեղ է կարելի եւ որտեղ չի կարելի, որտեղ է վերջանում սահմանը եւ որտեղ է սկսվում արդեն, ասենք, գրեհիկությունը։ Այստեղ էլի եմ կրկնում, մենք ունենք դասիրակության մեծ խնդիր եւ ներքին ցենզը, ներքին գրաքննությունը հաճախ պակասում է շատ ու շատ լրագրողների մոտ եւս, որովհետեւ երբ նայում ես առանձին ասուլիսներ, երբ նրանք հարձակվում են այս կամ այն քաղաքական գործչի վրա եւ նրանց կողմից ուղղված հարցերի որակը երբ լսում ես, երբեմն այդ քաղաքական գործիչը միանգամից դադարում է քո համար լինել, ասենք, ոչ այնքան սիրված, միանգամից փորձում ես քեզ իր վիճակի մեջ դնել ու հասկանալով, որ թե ինչ է կատարվում շրջապատում, չէ՞ որ լրագրողները միշտ ներկայացել են որպես էլիտա, որպես մշակույթ կրող, իրենց մեջ կրթություն, մշակույթ կրող մարդիկ։ Կարծում եմ գրաքննության պետք է վերադառնալ եւ շատ կարեւոր է վերադառնալ, բայց այն գրաքննությանը, որը ճիշտ է, որը մասնագիտական առումով ճիշտ է եւ ընթերցողի համար, եւ սպառողի համար, եւ լրագրողի համար, որը չի սահմանափակում լրագրողի ազատությունները, բայց եւ այնպես չի տալիս հնարավորություն լրագրողին, որ վերնագրեր միայն գրելով, վերնագրեր կերցնելով հասարակությանը մանիպուլացնել։ Այստեղ պետք է գտնել այդ ոսկե միջինը։ Այսօր քաղաքական դաշտից միջև համայնքային դաշտ Լոս Անջելեսում մարդիկ պարզապես ինքնագնահատականի եւ ինքներն իրենց մասին կարծիքի ձևավորման փուլից անցել են հանրային կարծիք ձևավորելու փուլ եւ երբեմն մարդիկ, ովքեր որ որևէ կապ չունեն այս կամ այն ոլորտի հետ, ինքնակոչ կերպով փորձում են զբաղեցնել այս կամ այն պաշտոնը եւ վերջերս ես մի նյութ կարդացի, որով կիսվեցի նաեւ քո հետ, խոսքը հաջորդ Գլենդելի քաղաքային խորհրդի անդամի ընտրություններում մի տեխնացուի մասին էր, ով նախկինում երբեք հանրային աշխատանքով զբաղված չի եղել, չունի հասարակական կամ քաղաքական աշխատանքի փորձ, բայց հանրապետական մամուլը այսօր գրում է, որ գլենդելցիները մեծ ցանկություն ունեն, որպեսզի վերջինս դառնա քաղաքային խորհրդի անդամ։ Դա նաև խոսում է այն մասին, որ մարդիկ երբեմն կորցնում են իրականության ուղղադեկվատության զգացումը։ Մի կողմից մտածում ես, որ այդ ամենի նշանակություն չտաս եւ այդ մասին լուրջ դեմքի արտահայտությամբ խոսելը մոտավորապես ծիծաղելի է, բայց մյուս կողմից էլ հասկանում ես, որ մարդիկ առանձնապես դրան չեն հակադրում։ Նայ, մենք ապրում ենք տարօրինակ ժամանակներում։ Մենք ապրում ենք այնպիսի ժամանակներում, երբ կենցաղ սպասարկման ոլորտի աշխատակիցը մեյքափ արտիստ կամ վարսահարդար, հա, կամ ասենք ֆլորիստ, ունենալով կես միլիոն կամ 1 միլիոն հետևորդ Instagram կամ Facebook-ում, արդեն կարողանում է հանրային կարծիք ձևավորել։ Բայց այնուամենայնիվ արի չմոռանանք, որ այդ մարդը քո նման չի սովորել պետական համալսարանի, ասենք, ժուրնալիստիկայի ֆակուլտետում եւ ինքը մասնագիտությամբ կոչված չի լրագրությամբ զբաղվելու եւ հանրային ճաշակ ձևավորելու։ Միգուցե նա շատ լավ ֆլորիստ է կամ շատ լավ վիզաժիստ է կամ շատ լավ մեյքափ արտիստ է, բայց այսօր մենք ապրում ենք այնպիսի ժամանակաշրջանում, որ այդպիսի մարդիկ կարողանում են նաև ուղղորդել հասարակությանը։ Սրանով արդեն կոնֆլիկտ է առաջանում։ Բնականաբար նրանց գալիս է մի պահ, որ նրանց թվում է, որ նրանք լինելով լավ, ոչ միայն լավ ֆլորիստ կամ ասենք մեյքափ արտիստ են, այլ նաև նրանք կարող են ուղղորդել հասարակության այս կամ այն շերտին։ Եվ այստեղ նաև առաջին պլան են գալիս այնպիսի մարդիկ, ովքեր փորձում են արդեն իրենց տեղը զբաղեցնել քաղաքականության մեջ, ինչու՞ չէ։ Կողքից էլ մի երկու հոգի ասում են, խորհուրդ են տալիս, եւ նրանք արդեն արի չմոռանանք, որ նման մարդիկ ունեն նախանձելի ինքնավստահություն։ Եթե նման ինքնավստահություն ունենայինք ես կամ դու, ես երևի թե կլինեի հաստատ, չգիտեմ,
մինիմում Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի գոնե թղթակից անդամ, չասեմ ակադեմիկոս։ Եթե այդ վստահության 0.2% ունենենք, ահա այդպիսի ինքնավստահությամբ եւ մարտնչող տգիտությամբ է, որ նրանցից շատերը կարողանում են հասնել ինչ որ բաների։ Այսօր մենք տեսնում ենք իրարամերժ այնպիսի բաներ սոցիալական մեդիա արտակներում, որ մեդիումներ կան, չէ, որ ասենք վերցնում են A-կետից օգնությունը, փոխանցում են B-կետին, անելով չափազանց շնորհակալ աշխատանք, որովհետև շատ շնորհակալ աշխատանք է տալ նվիրել ժամանակդ եւ անել այդ կարևոր աշխատանքը վերցնել մարդկանցից եւ փոխանցել կարիքավորներին։ Այսօր այդ մարդկանց ներկայացնում է որպես բարերար, չհասկանալով բարերար բառի ստուգաբանությունը եւ բուն իմաստը, ինչ ասել է լինել բարերար, հասկանում եք, բարերարը ասենք Լուիս Սիմոնն է կամ ասենք Մանթաշովն է կամ ասենք, չգիտեմ, Քրկորյանն է, արդեն լեզուս էլ պատնգավ, որովհետեւ այնքան տարօրինակ է իմ համար այս ամեն ինչը ինչ տեղի է ունենում։ Հասկանում ես, ահա այսպիսի իրավիճակներում, երբ թացը չորի հետ խառնվել եւ վառվում է կամ չի վառվում, երբ համեստ մարդիկ, գրագետ կիրթ մարդիկ քաշվել են 3-րդ, 4-րդ, 10-րդ պլան եւ չեն փորձում խառնվել որևէ գործընթացի մեջ, բնականաբար ֆիզիկայի կանոնով պետք է որ ազատ տեղը լցվի երբեք պարապ չի մնում եւ լցվում է այն գազով, որով լցվել է հիմա։ Եվ ի վերջո նաեւ համեստության հարց կա, որովհետեւ նույն քո նշած բարերարները երբեք չեն ցանկացել, որպեսզի իրենց անունները այդպես հնչեն, նույն Մանթաշովը Կոմիտասին իր առաջին դաշնամուրը նվիրելիս ցանկացել է, որ դա մնա գաղտնի եւ որևէ մեկ այդ մասին չիմանա։ Մինչդեռ հիմա այս ժամանակներում, երբ մարդիկ, ինչպես դու նշեցիր, պարզապես մեդիումի դեր են կատարում, ցանկանում են, որպեսզի իրենց անունը առավել շատ հնչի, քան այդ գումարը տրամադրողների անունը, ինչը եւս զավեշտի ժանրից է։ Դա վերջին հարցը վերադառնալով բացարային, թե ինչու ենք մենք նաեւ այսօր առավոտյան միասին զրուցում, ինչպես մարդիկ կարող են առաջարկել իրենց կարծիքները, որովհետեւ ի վերջո շատ գեղեցիկ ավանդույթ է ձևավորվում այդ հաղորդման շրջանակներում լսել մարդկանց կարծիքը հյուրերի տեսանկյունից, վստահ եմ, որ կլինեն նաև այլ գուցե առաջարկներ, նկատառումներ, դիտողություններ կամ հիացմունքի խոսքեր, ինչպես մարդիկ կարող են ապահովել այդ հետադարձ կապը անմիջապես քեզ հետ։ Սոցիալական մեդիա հարթակներում Facebook, Instagram ես չափից շատ ակտիվ եմ, երբեմն ոչ այնքան ցանկալի, որքան որ պետք է լինեի, ամեն դեպս քո եւ իմ մյուս ընկերների դիտարկումների համաձայն ակտիվությունս երբեմն հայերեն ասած պերեդոզ է լինում, ամեն դեպքում ես այնտեղ կամ լսում եմ եւ պատրաստ եմ լսել յուրաքանչյուր կարծիք ու տեսակետ, եթե ինչ որ ցանկություն կա, անպայման գրեք, նաեւ YouTube-յան էջը, որտեղ տեղադրվում են հաղորդումները, բաց է յուրաքանչյուր կոմենտի համար, ես չեմ ընկալում եւ չեմ թույլ տալիս որևէ կարգի անձնական բնույթի վիրավորանք իմ հյուրի մասին եւ հայոյանք, բնականաբար նմանօրինակ մարդիկ միանգամից բլոկի են ենթարկվում եւ նետվում են պատմության աղբամանը, այնպես որ ավելի կոռեկտ եղեք, երբ այցելում եք իմ մեջ եւ փորձեք խաղալ այն օրենքներով, որը ես որպես տանտեր այդ դեպքում ներկայացնում եմ։ Շնորհակալություն առավոտը մեզ հետ սկսելու եւ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն քեզ։ Դե ինչ շարունակեք մնալ Բարի լույս հայերի հետ, քանի որ կարճատև դադարից անմիջապես հետո եւս մեկ հարցազրույց, այս անգամ COVID-19-ի տրամադրվող օգնությունների եւ թե ինչպես ենք եւ երբ ենք վերջապես վերադառնալու մեր իմացած հին նորմալին։ Այդ ամենը րոպեներ անց։ Մենք շարունակում ենք Բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում ծրագրի այս հատվածում խոսում ենք քաղաքական հասարակական գործիչ Էլեն Ասատրյանի հետ։ Բարի առավոտ Էլեն, շնորհավորանքներս ընդունիր մարտի 8-ի կապակցությամբ։ Շնորհակալություն։ Եվ քեզ շնորհակալ ենք նաև այսօր մեզ հետ տաղավարում լինելու համար։ Ծրագրի այս հատվածում, քանի որ այսօր մարտի 8 է, առաջարկում եմ մի երկու բառով խոսել կանանց իրավունքների մասին, քանի որ սա ի սկզբանե կանանց իրավունքների եւ աշխատավոր կանանց տոնն է։ Հիմա, երբ աշխարհը գիտե կանանց իրավունքների մասին, այսպես ասած ամենը եւ նույնիսկ ավելին, արդյոք դու դեռ նկատում ես, որ այն լիարժեք կերպով ապահոված չէ ժամանակակից կնոջ համար։ Կասեի այո, անպայման։ Կարծում շատ առաջ ենք գնացել այդ հարցով, բայց ունենք շատ երկար ճանապարհ, թե դա լինի աշխատանքի վայրում,
թե քաղաքական աշխարհում կամ բիզնեսային դա ինձ համար փոքր progress-ներ տեսնում եմ, բայց լիարժեք ոչ, որտեվ միջև այսօր, որ մանավանդ ինչքան պաշտոնը բարձրանում է եւ ինչքան ավելի strategic ժողովների մեջ ես, ինձի մինչ այսօր գտնում եմ շատ ժամանակ միայն կինը։ Էլեն ուրբաթ օրը մեր ծրագրի ընթացքում մենք խոսում էինք այն մասին, որ Եվրամիությունը այժմ դիտարկում է հավասար աշխատավարձերի մեթոդը, այսինքն կանանց եւ տղամարդկանց համար հավասար տրամադրվող վարձավճարների եւ միաժամանակ նաեւ աշխատավարձերի եւ դա նրանք դիտարկում են միայն թափանցիկության տեսանկյունից, այսինքն եթե համակարգում գրված լինի թե ով որքան է ստանում, որպեսզի նույն աշխատանքի դիմաց կանայք ու տղամարդիկ հավասար վարձատրվեն։ Արդյոք դու կողմնակից ես այս բանաձևին եւ արդյոք հաճախ է Միացյալ Նահանգներում հանդիպում, երբ նույն աշխատանքի համար տղամարդիկ վճարվում են ավելին, քան կանայք։ Դա փաստ է, ամեն $1 համար, որը տղամարդն է ստանում, average-ը կինը ստանում է 80 cent։ So այդ հավասարությունը այստեղ էլ գոյություն չունի։ Իհարկե կոնգրեսում տարիներ շարունակ փորձել են անցկացնել հենց այդ նույն Equality Act-ը, բայց նաև կասեմ, որ կարծում պետք է մեծ աշխատանք տարվի նաև կանանց սովորացնելու ինչպես negotiate անել։ Դա կարծում եմ ոչ թե միայն հակակնոջ ինչ որ ծրագիր է, այլ կանանց այնպես չեն պատրաստում, ինչպես տղամարդկանց փոքր տարիքից։ So շատ ժամանակ օրինակ հենց թե նայեմ ինտերնետը, որ դարել են հենց attorney-ներ այս պահին եւ կանայք են, տեսնում են այդ աշխատանքը որպես առիթ իրենց համար, որը opportunity, որը տրվել է իրենց։ Այլ ոչ թե որ ինչ են իրենք բերում այդ սեղանի շուրջ եւ այդ negotiation-ը շատ տարբեր է լինում կանանց եւ տղամարդկանց մեջ։ So կարծում եմ մենք էլ աշխատանք պետք է տանենք այդ սովորացնելու կանանց, որտեվ այս պահին այդպիսի ծրագրեր չկան։ Կան մտավոր ունակությունների եւ ինտելեկտի որոշ մասնագիտություններ, հիմնականում այդ մասնագիտություններում կանայք առավել քիչ դեր ունեն։ Շատերը այդ փաստը շահարկում են խոսելով կանանց, եթե համեմատության մեջ դնենք սահմանափակ հնարավորությունների մասին, մինչդեռ կարելի է հարցը դիտարկել այն մասին, որ մշակույթն է տարիների ընթացքում այնպես ձևավորվել, որ կանայք կամա թե ակամա դուրս են մղվել այդ դաշտից ունենալով հավասար հնարավորություններ կամ ինչպես դու նշեցիր, նրանց սխալ են դաստիարակել փոքր ժամանակվանից, չտալով նրանց այդ մտածելակերպի հնարավորությունը, որ նրանք այո կարող են դրա համար իրենց ուժերը փորձել։ Արդյոք դու այդ խնդիրը տեսնում ես եւ ի վերջո ինչու ենք մենք ավելի քիչ տեսնում գիտական ոլորտում կանանց քան տղամարդկանց, ինչու ենք քաղաքականության մեջ ավելի քիչ կանանց տեսնում, ինչու օրինակ, չգիտեմ, հիմնականում մտավոր հնարավորությունների տեսանկյունից ավելի քիչ են կանանց ներգրավվածությունը։ Գիտեք, կարծում օրվա վերջում հարաբերությունները տարբեր են լինում։ Եթե անկեղծ ենք խոսում դրա մասին, ես ինքս անձամբ 15-16 տարեկան էի, որ առաջի ընտրապայքարի վրա աշխատել էի, այդ պահին միակ աղջիկն էի մեր խմբի մեջ, կարող եմ ասեմ երևի ավելի շատ եւ երկար ժամեր եմ աշխատել, քան թե տղաները, բայց երբ որ առիթը եղավ աշխատանքի, տարբեր ընտրապայքարների եւ գրասենյակների, տղաները ավելի շուտ ստացան, քան թե ես։ Եվ դա կարծում եմ գալիս է նաեւ այն հարաբերությունից, որ աշխատանքից հետո ես գնում էի տուն, որտեղ միայն կինն էի, որ աղջիկն էի, իրենք հավաքվում էին իրար հետ որպես ընկերներ եւ այդ հարաբերությունը դու չես կարող փոփոխես։ Կարծում տարիների ընթացքում մանավանդ հայ համայնքի մեջ, երբ որ այդ տարիքին ես սկսում, այդ տարբերությունը շատ է եւ հենց ին վրա որ վերցնեմ այդ ծրագրերը, որ ստեղծեցինք, որին մեջ շատ աղջիկներ եւ կանայք մտան քաղաքական աշխատանքի մեջ, միանգամից տեսանք, որ գրասենյակը դառնում է համարյա բոլորը կին են։ So այդ հարաբերությունը կարծում եմ շատ մեծ դեր է տանում ամբողջովին մթնոլորտը փոխելու համար։ Վերջին 3 տարվա ընթացքում առավել հաճախ է հնչում ոտնձգությունների եւ կանանց նկատմամբ որոշակի գործողությունների վերաբերյալ եւ առավել այսպես զգուշ մթնոլորտ է փորձում ապահովել կին տղամարդ
մեկ աշխատավայրում այդ հանգամանքը ու դա ըստիս նաև ինչ որ առումով դժվարացնում է կանանց հետ աշխատելու հնարավորությունը որովհետև կան ինդուստրիաներ, որոնք դոմինանտ են տղամարդկանց գործոնակ ֆինանսական ոլորտը եւ այլն, որտեղ կնոջ արկայությունը ստիպում է առավել զգոն լինել եւ առավել զգույշ լինել։ Արդյոք աշխատատուն, որպեսզի չխուսափի այդ հավելյալ խնդիրներից կանանց միջոցով առաջացած, որոնք առաջացնում են իրենք կանայք կամ բարձրաձայնում են իրենք կանայք, չի դարձնում դժվար անցանելի այդ ամենը։ Դա իմ համար անընդունելի է։ Ես եթե դու professional ես եւ եկել ես աշխատանքի տեղը, եթե դու ինքդ քեզ չես կարողam զսպես եւ քեզի պահես professional, կարծում եմ որ դու այդ գրասենյակում պետք է չլինես եւ եթե դու ինքդ քեզ այնքան չես կարողանում զսպես, որ քո վերաբերմունքը եւ պահելաձև այնպես է, որ պետք է դու տղամարդ վերցնես աշխատանքի, երբ որ կինը նույն ձևի կամ ավելի լավ կարող է այդ աշխատանքը անել, you need to take a hard look in the mirror. So համաձայն չեմ եւ կարծում եմ այդ Me Too movement-ը, որ եղավ մի քանի տարի առաջ, բացեց դուռը, որ կանայք ավելի շատ հանգիստ խոսեն եւ կարծում դա հեշտ բան չէ։ Տարիների ընթացքում, որ մտածում եմ because միշտ տղամարդկանց մոտ եմ շուրջն եմ եղել եւ իրենց հետ եմ աշխատել, կարող եմ ասեմ 1 օր 2 բան է եղել, որ բայց ես ինքս իմ բնավորությամբ այնպես եմ եղել, որ այդ վարքյանին պատասխանը այնպես է եղել, այնպես եմ տվել, որ դա չի շարունակվել։ So Բայց ոչ բոլոր կանայք կարող են դա միայն կանանց բան չէ, որտեղ կարծում եմ մարդուց է դա մարդու բնավորություն է, որ մանավանդ եթե public տեղում է լինում կամ մարդկանց մոտ է լինում, այդ մարդը այդ վարքյանին ավելի իրենց զուսպ է պահում, որտեղ attention չի ուզում բերել։ Մենք Հայաստանում քաղաքական ոլորտում դեռ տասնամյակներ շարունակ ունեցել ենք կանայք, մարդու իրավունքների պաշտպանն է եղել կին, տարբեր падգամավորներ կային խորհրդարանում, ովքեր կին են եւ կինեին եւ սակայն նրանք որևէ դոմինանտ դեր չեն ունեցել ոլորտում քաղաքականության մեջ նրանք պարզապես եղել են արկայության համար որպեսզի կնոջ գործոնը արկա լինի այդտեղ այսօր եւ իշխանության շարքերում եւ ընդդիմության շարքերում մենք տեսնում ենք դոմինանտ եւ ազդեցիկ կանանց եւ կարելի ասել ներկայիս գործող իշխանությունների շարքում կան կանայք ովքեր որոշում կայացնելու հնարավորություն ունեն Եվ նաև ընդդիմության առաջնագծում են կանգնած, այսպես մարտական տրամադրված, բայց միևնույն ժամանակ կանացի կանայք, այ հայաստանյան քաղաքական դաշտում կանանց նման ակտիվությունը ըստ քեզ կանխատեսելի էր, թե դա պարզապես ինքնաբերաբար ստացվեց։ Կարծում եմ ժամանակի ընթացքին ճիշտ ինչպես culture-ը փոխվում է, պետք է սպասենք նաև այդ փոփոխությունները նորից շեշտեմ որ ես բացասական ձևով չեմ ներկայացնում տղամարդկանց այդ մեծ դերը որտեղ նրանք էլ նաև իհարկե մեջ կան որ առիթը տվել են որպեսզի այդ կինը հենց այդ առաջի շարքում կանգնի հաշիվ առնելու իր նիշերը, այլ ոչ թե եթե ինքը կին է կամ տղամարդ։ Գենդերը։ Եվ վերջում արդյոք մեր համայնքում մենք եկել ենք արդեն այն գիտակցության, որ կինը եւս իրավունք ունի, որը բնականon իրավունք է, որովհետեւ մեկը նրան այդ իրավունքը չպիտի տա, նա այդ իրավունքը ձեռք է բերում ծնված վարքյանից ի վեր, իրավունք ունի հավասար մրցակցային պայմաններում լինելու հասարակական ու քաղաքական առումով տղամարդկանց հետ։ Իհարկե, կարծում եմ մանավանդ հասարակական եւ քաղաքական աշխատանքում personally like տեսել եմ, որ կանայք ավելի passionate են օրենքին մոտենում, քան թե տղամարդիկ ավելի strategic եւ իրենց ինքնաշահերի եւ ինչպես իրեն կարող են բարձրանալ, իսկ տեսնում ես, որ կանայք ավելի հարցի շուրջ են այդ պայքարը տանում։ Ես իհարկե քեզ հետ համաձայն չեմ, լիարժեք, որովհետև կարծում եմ, որ ինչպես դու ես խոսում հանգամանքների մասին կանանց դեպքում, այնպես էլ տղամարդկանց դեպքում տարբեր է լինում, բայց այնուամենայնիվ թեման համարենք սպառված, շնորհակալություն այդ առումով, քանի որ այսօր մարտի 8-ն էր կանանց իրավունքների եւ աշխատավոր կանանց տոնը, մեզ համար նպատակահարմար էր, նաեւ հասարակական
ակտիվ գործիչ Էլեն Ասատրյանի հետ խոսել թեմայի մասին, սակայն բազմաթիվ այլ հարցեր կան կապված COVID-19-ի եւ այդ առումով առաջացած որոշակի խնդիրների մասին, որոնք մենք կքննարկենք արդեն կարճատև գովազդային դադարից հետո։ Մենք շարունակում ենք Բարելույս հայերը Փան Արմենյանի եթերում ծրագրի այս հատվածում շարունակելով զրույցը Էլեն Ասատրյանի հետ։ Էլեն COVID-19-ը առաջացրեց քաոս սկզբում, հետո արդեն ամեն ինչ քիչ-քիչ, բայց անցավ իր բնականon ընթացքին, այսօր շատ նահանգներ Միացյալ Նահանգներում փորձում են վերադառնալ նորմալ կյանքին, Թեքսաս նահանգի փորձը այլևս հանրային սեփականություն է։ Ինչպես է իրավիճակը Կալիֆոռնիայում ըստ քո դիտարկումների եւ ինչպիսին է վիճակագրությունը եւ ինչպիսին է հանրային գիտակցումը, որ պետք է դեռ պահպանել սոցիալական հեռավորությունը, կրել դիմակներ եւ զգույշ լինել ու զգոն լինել։ Կարծում եմ ցավոք սրտի ամեն մարդ այս պահին մեկին ճանաչում է, որ մահացել է կամ շատ ծանր է տարել COVID-ից։ Դրա պատճառով այդ մասկի եւ հեռավորության մի քիչ ավելի զգույշ լինելը կարծում եմ մարդիկ ավելի շատ լուրջ են ընդունում։ Գավին Նյուսոմը գավերնորը հայտարարել էր, որ ֆեյզերը արդեն համարները այնպես են, որ կամաց ամբողջ Կալիֆոռնիան կարող է բացվել։ Իհարկե մի քանի շաբաթ առաջ հայտարարեց, որ մեծ գումար է տրվելու դպրոցներին, որպեսզի դպրոցները կարողանան ճիշտ ձևի բացվեն, վակցինացիաները իհարկե շատացել են, Biden administration-ը հայտարարեց, որ մինչև մայիս բոլոր Ամերիկայի բնակիչները կարողանան ստանալ վակցինը, որտեղ Johnson & Johnson-ը եւ մի հատ ուրիշ company կարողանալու են արտադրել այն քանակը, որ կարիք կա։ Իդեպ այդ վակցինների շարքում կար նաև հայ արտադրանք, արդյոք դա հաստատվել է եւ արդյոք ազգությամբ հայ դեղագործը, եթե այսպես անվանենք նրան, կարողանում է ապահովել Միացյալ Նահանգների բնակիչների անվտանգությունը առողջական տեսանկյունից։ Այո, այս պահին երկու վակցին է օգտագործվում, Pfizer-ը եւ Moderna-ն, Moderna-ն այդ հայ company-ն է։ Իրանք երկուսն էլ իհարկե տարբեր են, բժիշկներ կան, որ ասում են Moderna-ն ավելի լավ է, քան թե Pfizer-ը եւ մարդիկ էլ կան, որ հակառակն են ասում։ Էլեն, այս համավարակը մեծ ազդեցություն եւ բացասական առումով ազդեցություն ունեցավ հատկապես փոքր եւ միջին բիզնեսների, ինչպես նաեւ անհատ ձեռներեցների համար, ովքեր չունեին հնարավորություն շարունակելու տարիների իրենց աշխատանքը, շատերը կորցրին մի քանի ամսում տարիների կուտակած վստահությունը եւ աշխատանքը։ Այս ամբողջ ընթացքում դու աշխատեցիր մեր համայնքի հետ, հանուն արդարության պետք է նշենք, որ բազմաթիվ 100-ի հասնող կամ ավելի խնդիրներ են եղել, որոնք մեր միջոցով, մեր հեռուստաալիքի միջոցով ստանալով տարբեր զանգեր կամ խնդրանքներ մենք ուղղորդել ենք դեպի Էլենին, ով անհատույց կերպով համայնքին տվել է իր աշխատանքը, իր հնարավորությունները, իր գիտելիքները եւ դա արել է շատ սրտացավ, սա որպես կոմպլիմենտ չի հնչում, սա իսկապես ես իմ խղճի առաջ արդար կլինեմ, եթե ասեմ, որ դա այդպես է եղել։ Ինչ հնարավորություններ կան հիմա մեր տեղական հայկական բիզնեսների համար, որպեսզի նրանք կարողանան անցնել պատվով այս շրջանը։ Առաջինը PPP-ն է, անպայման շեշտեմ, եթե մարդիկ 1099 են ստանում կամ ստացել 1099-ի վրա են, իրենք PPP-ի համար կարող են apply անել, շեշտեմ, որ մինչև մարտի 9-ը PPP-ն հատուկ փակված է այն բիզնեսների եւ անհատների համար, որոնք ունեն 20 կամ 20-ից քիչ աշխատողներ, սենատի մեջ հիմա որ այս նոր stimulus bill-ը որ հայտարարվում է, մեջը նաեւ կա, որ մյուս round-ը EIDL-ի եւ PPP լինելու է 10-ից քիչ աշխատող առաջի շրջանում, հետո բացվելու է մնացածին։ Շեշտեմ, որ 2 րոպեի application-ը իսկապես մի քանի մարդկանց համար լրացրել եմ, շատ հեշտ է եւ կարող են անել բանկի միջոցով։ EIDL-ը, որը SBA-ի կողմից loan էր,
շարունակում է ուղարկել email-ներ advance-ի համար, որ պետք չի որ վերադարձվի, այն անհատների եւ բիզնեսների համար, որոնք 10,000-ից քիչ էին ստացել անցած անգամ, շատ մարդիկ գիտեմ, որ այդ email-ը delete են արել, so ուշադիր լինեն իրենց email-ներին եւ եթե հանկարծակի delete են արել, կարող են SBA-ի հետ կապնվել, իրենք ունեն գրասենյակ Los Angeles-ում, շեշտեմ, որ SBA-ի հետ կապված որևէ մի հարցով իրենք կարող են դիմել իրենց նահանգի ներկայացուցիչին, իրենց գրասենյակը, ամեն գրասենյակ ունի որը բանը կոչվում է constituent services, so այդ աշխատողները զբաղվում են հատուկ այդ շրջանի բնակիչներին like օգնելու թե EDD-ի համար է, թե SBA-ի համար է։ Ես գիտեմ, որ քեզ համար կարևոր է եղել նաև առողջապահական անվտանգությանը վերաբերող ինֆորմացիայի հայալեզու տրամադրումը, որովհետև այստեղ հատկապես այս նահանգում հայերը մեծ դեր ունեն եւ մեծ թիվ են կազմում, բայց այնուամենայնիվ ի սկզբանե նախատեսված չէր այդ առումով հայալեզու ինֆորմացիայի տրամադրումը կամ թեկուզ հեռախոսազանգերին հայերեն խոսող աշխատակցի ապահովումը, դու դրա համար բազմաթիվ ելույթներ ես ունեցել եւ նամակներ ուղարկել, որի արդյունքում դրական տեղաշարժ կա։ Մի փոքր նաեւ այդ մասին, թե ինչու էր ամշադրության մատնված մեր համայնքը։ Գիտեք, մանավանդ county-ի մեջ ամեն ինչ այնքան արագ շարժվեց, որ իրենք այն աշխատակազմը, որ ունեին, պահպանել էին եւ կարծում եմ միշտ դրա մասին որ միշտ մի հոգի չէ, պետք որ ճիշտ հարցը բարձրացնի եւ շնորհակալ եմ ճիշտն ասեմ Catherine Barger-ի գրասենյակին եւ հատուկ իրեն, որտեվ իրենց միջոցով էր, որ այս բոլոր hotline-ները իրենք ստիպեցին, որ հայ աշխատողներ լինի, press conference-ները, որ արվում էր, հետո տրամադրեցին նաև հայերենով, եւ իհարկե միջև այսօր կան խնդիրներ, ոչ թե միայն county-ի վրա, այլ state-ի, բայց Supervisor Catherine Barger-ի գրասենյակով եւ Senator Anthony Portantino-ով այդ բողոքները շարունակվում են եւ իրենք էլ զբաղվում են այդ հարցերով, so իմ խոսացած բանը այն էր, որ սա պետք է չկանգնի COVID-ից, երբ որ COVID-ը վերջանա, մենք մանավանդ LA County-ում ունենք 500,000-ից ավել հայ, որը բնակվում է այստեղ, եւ իրենք պարտավոր են տրամադրել այդ սերվիսները համայնքին, որը կարող է information չունի եւ լեզուն լավ չի խոսում։ Այսօր մենք ցավոք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ տարեցները հատկապես մնացել են առանց հանրային ուշադրության, առանց օգնության, երբեմն նրանք պարզապես իհարկե չունեն տարական հնարավորություններ էլեկտրաէներգիայի վարձը վճարելու եւ մի շարք այլ խնդիրներ։ Ինչպիսին է քեզ հայաշատ քաղաքների դիրքորոշումը այդ առումով եւ արդյոք նրանք ճիշտ են օգտագործում սեփական ռեսուրսները տրամադրելու համար օժանդակություն այն մարդկանց, ովքեր ունեն այդ ամենի կարիքը։ Գիտեք, ես կարծում եմ այս ամբողջ process-ի մեջ թե քաղաքները, թե county-ն, թե նահանգը fail է արել մարդկանց, մանավանդ նրանց, որոնք տարիքով են եւ ինտերնետ չեն իմանում օգտագործել, օրենք չեն հասկանում կամ լեզուն չեն տիրապետում եւ իրանք կարծում եմ իրենց պարտականությունը չեն արել, ես հենց մեր քաղաքի մասին որ նայեմ, ուր են մեր քաղաքապետները եւ ինչով են զբաղվել այս ամբողջ ժամանակ, չէ։ Երբ որ նայում եմ օրինակ Glendale-ի քաղաքին, բիզնեսները չեն կարողանում մուծեն իրենց լույս ու ջուրը, բայց պարտավոր են որ մուծեն, երբ որ փակել են, մենք Glendale-ում ունենք Glendale Water and Power, մենք մեր հոսանքն է, մեր ջուրն է, ինչու չկա ծրագիր հատուկ դրա համար, կա ծրագիր օրինակ $125 discount մեկ անգամ utility մարդուն, որը low income է, իմ համար դա ծիծաղալի մի օգնություն է, որտեվ երբ որ դու քո ամբողջ քաղաքը փակում ես մեկ տարով, դու պարտավոր ես նաև
ծրագրեր դնել ոչ թե որ հիմա լույսը ջուրը չենք անջատի, այլ եւ հետո պարտավոր ես մուծել, այլ իսկապես մի հատ creative ծրագիր հանել, որպեսզի կարողանաս քո բնակիչներին օգնես։ Գիտեմ ռեստորանների եւ բիզնեսների համար շատ դժվար է եղել այս պահը եւ շարունակվում է այդ process-ը, որ երբ որ իրենք դիմում են իրենց քաղաքին, պատասխանը հեշտ չէ եւ աշխատանքն էլ հեշտ չէ։ Շնորհակալություն Էլեն առավոտը մեզ հետ սկսելու ու ինֆորմացիայի համար, հուսանք, որ արդեն մոտ ապագայում կխոսենք դրական փոփոխությունների մասին։ Քեզ շնորհակալություն։ Կարճատև դադարից անմիջապես հետո մենք կամփոփենք եթերը, մնացեք Բարի լույս հայերի հետ։